Miklós emésztő mentsúri van, hogy egy usácsú modellra, vagy én gondoltak a kájdére a komment, és amikor van hagyó vettek. De, ha jól jól csak a nőne, ez gavon az, hogy megnek fogvartákan, feszkájákan, azt a kutyán, kvészt a tartsápét, és a tény karavalություն, որ հիշեցնեմ ժամանակավոր կառավարություն է, եւ այս մեր Թավշյա հեղափոխության հիմնական խնդիրը, եւ ինչպես ասում են, եկավ եւ վարչապետ կառավարություն, առաջնահերթ խնդիրը ապտահեր խորհրդարանական ընտրություններն են։ Ես սա շատ եմ կարևորում, գիտեք ինչ, պիտի, ինչպես ասում են, չմոռանանք ինչի համար ենք հավաքվել, որպեսզի լինի այն փոփոխությունները, լինեն այն փոփոխությունները, որին մենք սպասում ենք, որին մենք հակված ենք եւ գիտենք, որ պիտի եւ սպասենք եւ դիմանանք ինչ-ինչ դժվարությունների եւ դիմագրավենք ինչ-ինչ խնդիրների, ապա առաջնահերթ խնդիրը պետք է լինի ահա այս, այսինքն համակարգը, քաղաքական համակարգը չունի այսօրվա կառավարության իշխանությունների հասու, որտեղ իշխանությունը դա երեք գյուղերն են, երեք կողմերն են, որից երկուսն է միայն գործադիրը, մնացածը դերևս արդեն ասվեց Անժելայի կողմից, որ այսպես ասած հարաբերական ինչ-որ եզրույթում է գտնվում, այնպես որ առաջնահերթ պետք է լինի ժամանակավոր կառավարության խնդիրը, հասկացնել ապահեր լուծումներ և ունենալ այն քաղաքական համակարգը, որի վրա հերվելով հնարավոր է անել այն փոփոխությունները, որին սպասում ենք բոլորը, որը մեր երկրի հետագա զարգացման գրավական կարող է լինել։ Ինչ վերաբերվում է այդ հավաքներին, այդ բնական է, որ երկար ժամանակ, երբ որ ջուրը հավաքվում է ջրամբարձակում ու հանկարծված են թողնում, սկզբի պահին նույնիսկ ինչպես ասում է ջրհեղեղի վտանգի լինում, այնքան խնդիրներ են հավաքվել այս հայտերի ընթացքում, և ես պարզապես այստեղ հարիթից ուզում եմ օգտվել և իմ շնորհակալությունը և հերթական հիացմունքս հայտնել Շանթ Հարությունյանի, որովհետև ասեմ, որ այս ամբողջ տարիների ընթացքում քաղաքական գործիչներ և հատկապես քաղաքական բանտարկյալներ եկել են, անցել են, մի մասը ժամանակի ընթացքում թոթափել են վրայից այդ քաղաքբանտարկյալի թիկնոցը, մյուսները փորձում են ինչ-որ կերպ մնալ, ինձ համար Շանթ Հարությունյանի կերպարը մեր նորագույն ժամանակների ամենասկզբունքային մարդկանց կերպարն է, և եթե որպես գրող որևէ ժամանակակցի մասին գրեմ, ես կգրեմ միայն Շանթ Հարությունյանի մասին, և երեք ես դրանում մեկ անգամ եւս ամուսվեցի կարդալով նրա հայտարարությունը, թվում է թե մեր ամեն օրվա այս իրականությունից կտրված, ինչքան էլ որ կարդաս չէ, բայց պիտի ջիղը զգաս, զարկերակը զգաս, այնպիսի սթափ, այնպիսի երկրի ապագային, ապագայով տագնապած և սթափության ոչանող հայտարարություն էր, որին թվում է պիտի ականջանում լինեն բոլորը և հատկապես նրանք, ովքեր այսօր կանգնած են այո այդ ալիքի վրա, փողոցներ փակել, շենքեր շրջափակել, մեկ անգամ լսենք մի մարդու, ով իր կյանքի մեծ մասը հենց արդարության պայքարի համար անցկացրել է ճահաբանդակների ետևում։ Ես շատ եմ հավանում Նիկոլի մարդկային տեսակը պարզ, անմիջական պարզ, բայց դարձներ կուրկ պետք չի։ Դա հրճացնում է այդ կուրկերն են, որ ծնվեց Ստալին, ծնվեց Հիտլեր, ծնվեց Լենին և այլ, և այլ, և այլ, կարող շարունակել։ Եթե չկուրկ դարձներ, ամենակսիրած բանն է, հետո մի խանգարեք այդ մարդուն դեպայման։ Խանգարում եք, ամենի ճաննեք, որ այդ մարդը ապել եք, իտեք ինչ այդ սկսի հասկանալ, որ Սերժը ճիշտ էր անում, որ ժողովրդի Տիրան հեռու է պան։ Կարելի է անընդհատ սեղմի, սեղմի, հարցեր, մարդերը, դող եք այդ մարդուն է ապացի, շնչի հասկանալ, ինչ պետք է անում։ Բայց մորս թոշակի ինչ պետք է ունի, բայց բնակարանի արդեր, հա, երիքը, զբաղվեք Հայաստան շինարարության, հերիք են ես ծույցերը, ախր ես ծույցերը, լտենք այդ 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 ես ծույցերը։ Ընդհակառակը, եթե առաջ մենք աշխատում ենք և ասում ենք, ինչ աշխատվել, գնում ա մերաց
ջեբն։ Եվ երբ գիտենք, որ կգնա նպատակային, հիմա պետք է աշխատել 12 ժամ, անընդհատ պետք է աշխատել, որ ես երկիրը երկիրը դարձնենք, եւ ոչ թե անընդհատ գնանք սրան, ամեն դրան, մարդը պարզ ասում է, 1-17 զանգեք, ասեք թե պահանջները, բայց կարելի անընդհատ փողոցում այդ մարդու բռնացնելու անընդհատ հարցեր դա, հերիքա էլի։ Ես գտնում եմ, որ մենք պետք է մի բանի հետ հաշվի նստենք, որ բազում շատ արժանավոր մարդիկ ունենք, որոնք ճաղերի հետևում են, հիմնականում չգործած մեղքերի համար, կարված գործերի, շինծու գործերի և բնականաբար այդ մարդկանց րոպե առաջ ազատ արձակելը ինձ թվում է շատ կարևոր բան է, որպեսզի չձևավորվի նոր բողոքական բևեռ։ Ինչ վերաբերում է այդ փողոցներ փակելու եւ այլն, ժողովուրդը դեռ հեղափոխության մեջ է եւ ունի երկար ճանապարհ անցնելու եւ սա պետք չի դիտարկել որպես նոր ձևավորված կառավարությանը խանգարող բան, այլ ես կարծեի դա օգնող բան է, որպեսզի չթողնել այս ռևանշիստական ուժերին, որոնք այսքան տարի մեր երկիրը քարուքանդ են արել, որպեսզի կարողանան գլուխ բարձրացնել։ Սա սրան ուղված, պետք է անպայման այդ ընդվզումները լինեն։ Իհարկե, շատ լավ է, որ Նիկոլը, եթե ասի ընդվզեք, ընդվզեն, եթե ասի մի փակեք, չփակեն։ Շատ կարևոր է, բայց պետք է այս էտապով նրան օգնել, որովհետև քաղաքային իշխանությունները բացարձակապես հինն են, դատական իշխանությունները դատախազություն բացարձակապես հին այդ ինչ-որ մամլիջ մեքենանա, ոչ մի բան այնտեղ չի փոխվել եւ բնականաբար մենք ունենք վտանգներ մանավանդ այն դեպքում, երբ որ նորընտիր վարչապետը ասում է քաղաք բանտարկյալներ չպետք է ունենանք մենք բանտերում, դատախազը ցինիկաբար ասում է մենք չունենք այդպիսի բան, սա ինչ։ Բայց վարչապետը նաև ասեց, ես չեմ կարող դռները բացել վարձակալել։ Վարչապետը կարող իր ստատուսի ձեռնելով կարող է, ես որպես քաղաքացի կարող եմ ասել, այո, մենք շատ քաղաք բանտարկյալներ ունենք, հենց շանթից սկսած ունենք եւ այդ տղաները պետք է ռոպե առաջ դուրս գան եւ սա հետաձգել չի կարելի, նրանք այսպես ասած կամային որոշմամբ են հայտնվել ճաղերի հետևում, գործեր են սարքել, սասնածրերը, չէ, տարբերակ է, ինքը հարց է տալիս սասնածրերի մասին, ստացվում է, որ կամայական, ես ընդհանուր եմ ասում, ես բոլորին կանդրադառնամ, այո, շանթը կամայական է, շանթը, Բաբայանը սարքած գործա, բանը, Նորքի գործը, հայտարարում են, թե 6 ամիս մենք հետևել ենք, այսինքն 6 ամիս, ներողություն, Անժելա ջան, 6 ամիս ներդրել են մարդ, ուղղորդել են, որ եկեք Եղիշի հետ խոսեք, նրա հետ խոսեք, այդ բոլոր բաներն արի, որպեսզի հնարավորինս մարդկանց, որոնք դեմ են այս իշխանությունին, հնարավորինս մեծ թիմ սարքել եւ բոլորին տանել փակել։ Սա է եղել։ 6 ամիս առաջ եթե այդ մի մարդուն եք հետևել, այդ մի մարդուն մեկուսացնեք, ինչ պարտադիր էր Շիրխանյանի պես հիվան ծեր մարդուն, հա, ու մի քանի տասնյակ, ինչ սրանք բոլորը, բանը, այսպես ասեմ, օրինական գործողություններ են եղել եւ ով ասում, որ օրինական գործողություններով շատ երկար ժամանակով պետք է սպասեն, որպեսզի հետ ողորմյան լինի, ոչ, հետ հեղափոխության օրենքներով էլ պետք է լուծում տալ եւ հետո անցնել արդարադատության։ Քանի մենք չունենք արդարադատություն, ով պետք է այս ամեն ինչ անի։ Այն դատավորները, որոնք միշտ պատվեր են կատարել, թե այն դատախազները, որոնք միշտ պատվեր են կատարել։ Այսպես այստեղ կազուս կա եւ այստեղից է ըմբոստությունը։ Ես 3 գիշեր եղել եմ դատարանի մոտ մի քանի տասնյակ մարդիկ, մինչեւ հիմա էլ գիշերում են այդտեղ։ Սասնա ծառերը բանում են, դատարանում են, ոչ միայն առազատները, ես
Ոչ մեկը իմ հազար։ Եվ հարազատներ կան։ Մի մամի տեսակ հակուղային վիճակ է, պարոն Չուկասյանի վիճակը, պարոն Չուկասյանի պահանջը, որ այս պահին պիտի ազատ արձակվեն։ Վարչապետը հայտարարեց, որ մենք չենք կարող ներմուծել, այսինքն օրենքի դիտույթով այդ հարցերը պիտի հակուղային վիճակը։ Ես ձեզ ասեմ, գնում են բանակցություններ, երևի թե լուծումներ կլինեն ընդհանրապես, բայց աջ հակել, որ եկեք սպասեք, չէ, այն մարդիկ, որոնք տարել են այդ մարդկանց, լցրել են այդ բանդերը, այդ անմարդկային պայման, նրանց դրեք ընդեղ և անցնենք այդ սպասելուն։ Բայց մյուս կողմից վարչապետ ասինքն ճիշտ է, չէ, սասնածրել ներսում 3 սպա է մահացել, այսինքն պատասխանատու այն ամենալից լինի։ Զոհեր կան, զոհեր եղել են նաև մարտի 1-ին, զոհեր եղել են ամբողջ ընթացքում, ահագին մարդիկ ինքնասպանություններ են գործել այս ընթացքում, այս անօրինությունների, այս այլանդակության արդյունքում, այս բոլորի մեղավորն ո՞վ է։ Սասնածրերը ինչի հանկարծ որոշեցին գնան մտնեն, նրանք ինչ-որ բան կասեցրեցին։ Բայց այդքանը չի կարելի, ասենք կարող է այդքանը բացատրել նաև ոստիկանների հարազատներին, որոնք կորցրել են, եթե հիմա էլ իրենք կարող են, չէ՞ գնալ։ Նայել, ասում այս ինքները կանգնած իպարտականությունը չէ՞ կատարել, հարձակվել են, այսինքն նայել այդպես է պաշտպանել։ Ես այդ բոլոր մարդկանց դիտում եմ նաև մեր ապրիլյան քարոլյայի, այդպես ասենք, և նաև այդ զոհերին, այս իշխանությունների ապաշնոր կառավարման և շատ թերացումների զոհեր եմ ես այդ բոլորին դիտարկում, նաև այդ ոստիկաններին։ Առնվազն 4-5 ծանր մեղադրանք կա նրանց վրա։ Կարել 45 լիներ, իմ վրա էլ կար մեղադրանք, որ ես սարիթաղում չգիտեմ ինչեր եմ արել, սուտ էր, բացարձակ սու, ես ընդեղ չէի ասել։ Պարմ պետոս ընձր հոտվածը լիվային դեր։ Բայց իմ ինձ այդ բաները մի հարցրեք, որովհետև ես շատ բարված եմ, ես գտնում եմ, որ պետքա կոնկրետ որոշմամբ ազատ արձակվեն այդ մարդիկ, նոր հետո, երբ որ կունենա կարդալ դատարան, դրեք դատենք, տեսնենք ով ում սպանեց։ Այո, իհարկե, և հլը շատ մարդ կա կալանավորելու ենթակա, իրենց գործած, չգիտեմ, բազում ներքերի համար։